Սա պարզապես հեղուկ չէ։ Այն տիեզերքի ամենահին տարրն է։ Մեր առաջին մոլորակը, մորարգանդը, ջրային աշխարհ էր։ Ջուրը հիշողություն է, էներգիա, եւ այն մեզ հետ է ամեն վայրկյան։ Ապացուցված է, որ երբ բարի խոսք ենք ասում ջրով լի բաժակին, այն փոխում է իր կառուցվածքը։ Մենք 70% ջուր ենք։ Ուրեմն, երբ մեզ ասում են խոսքեր, մեր ներսում այդ ջուրը արձագանքում է։ Դա հոգու հաղորդակցություն է մաքուր տարին, այլ ոչ միայն ֆիզիկական մաքրում։ Բոլոր կրոններում ջուրը համարվում է սրբություն, քրիստոնեության մեջ մկրտություն, իսլամում աղոթքից առաջ լվացում, իսկ բուդդայականության մեջ ջրային մեդիտացիա։ Ջուրը պահում է աղոթքի դաշտը։ Պատահական չէ, որ շատ սիրահար զույգեր սիրում են քայլել ջրային տարածքներում։ Գետերի, լճերի ու ծովերի ափերը ամենաշատ սեր տեսած վայրերն են։ Ջուրը ուժեղացնում է սիրո թրթրանքը։ Հոսող ջրի ձայնը մարդու համար ամենահին եւ սիրելի ձայներից մեկն է համարվում։ Երբ նայում ենք հոսող գետին կամ անձրևին, մեր ուղեղը սկսում է թուլանալ։ Սա խոր հոգեբանական արձագանք է։ Այն մարդիկ, ովքեր շատ ջուր են խմում, ունեն հստակ մտածողություն։ Ջուրը դուրս է բերում ոչ միայն տոքսինները, այլ նաև ստրեսի հորմոնները։ Քիչ ջուր խմելիս ստրեսի հորմոնի կորտիզոլի մակարդակը բարձրանում է 50%-ով։ Բնությունը խոսում է, ու դրա լեզուներից մեկը ջուրն է։ Երբ գետերը ցամաքում են, բնությունը նախազգուշացնում է։ Ջուրը կապ ունի էլեկտրամագնիսական դաշտի հետ, այն մեզ հետ է ամեն վայրկյան։ Եվ եթե մենք դառնանք ջրի նման, կդառնանք հոսող, ուժեղ եւ անխախտ։ Լայքիր տեսանյութը, եթե այն քեզ հետաքրքիր էր։ Ինչպես նաև չմոռանաս մեկնաբանություններում գրել քո կարծիքը այս թեմայի վերաբերյալ։ Միացիր Արգամ բլոգի էջերին ավելին իմանալու համար։ Ձեզ հետ Արգամ Ռոբերտին էր։ Կհանդիպենք։